Արդյոք սահմանադրության մեջ փոփոխություններ ենթադրվում են սահմանում, թե մասնագետները կան ասում են, որ սահմանադրությունը դեռ չեն կա մյուս օրենքների փոփոխությունները հնարավորություն իրականացնել։ Եթե երկարաժամկետ գործողությունների ծրագրում սահմանադրական բարեփոխումների անհրաժեշտություն լինի, շեշտում եմ երկարաժամկետ, որովհետև սահմանադրական բարեփոխումների գործընթացը առնվազն տարի ու կես է ենթադրում, գուցե սահմանադրական փոփոխություններ կլինեն, բայց ինչ վերաբերում է բարեվարքության հարցերին կամ վեթինգի հարցերին, որ հիմա շատ հաճախ ասում են, գործող սահմանադրության և ստանձնած միջազգային պարտավորությունների շրջանակում է լինելու բացառապես որևէ այլ արտա գործընթաց չի լինելու։ Փաթեթը կարող ունենա տարբեր անուն, կախված նրանից բարեվարքության գնահատում, վեթինգ, կախված նրանից թե ինչ տերմինաբանություն կընտրի կառավարությունը, բայց դա բովանդակային առումով չի փոխում։ Ասել, որ արտադրության նախարարը աշխատանքից ազատվեց, որովհետև այդ վեթինգի նախագիծի վրա լավ չէր աշխատում կամ թերի էր աշխատում։ Ոչ, չեն կարող նման բան ասել։ Բայց կառավարությունը եւ իր մոտեցումներն տարբերություններ կան, ինչ որ խնդիր։ Ես ասացի, նորից եմ կրկնում, չկար մոտեցումների տարբերություն։ Եվ իր հանրային ելույթները կարող եք հետևել ու նորից վերհիշել, եւ կառավարության դիրքորոշումը կարող եք համեմատել, տարբերություններ չկան։ Ներքին խնդիրներ չկան։ Ինքն փոխնախարարնի հարցեր, հա, Արտակ Զենալյանին անընդհատ քննադատում են, որ ինքը ուշացրել է բարեփոխումներ արտադրական ոլորտում, ոչինչ գրեթե չի արել։ Հիմա նույնը հնարավոր է կրկնվի նաև այս անցումային արտադրության հետ, ոչ խնդրում, ոչ չգիտեմ։ Թեև դուք ասում եք ինչ-որ բաներ պատրաստ է, բայց հանրությունը ոչինչ կարծես չի տեսնում, ինչ կարող եք ասել։ Հանրությանը հատվածային օրենքների նախագծեր ներկայացնելը նպատակահարմար չէ։ Հանրությունը պետք է տեսնի ամբողջական ինստիտուցիան, ամբողջական գործիքը։ Դրա համար այս պահին որևէ հանրային քննարկում առանձին 1-2 օրենքի նախագծի վերաբերյալ չենք անում, ամբողջական փաթեթը կգնա հանրային քննարկման։ Բազմիցս ինձ են հարցրել, ինչի անցումային արդարադատությունը ուշանում։ Անցումային արդարադատությունը չի ուշանում, եթե պետությունը որոշում է անցում կատարել մեկ ֆորմացիայից դեպի մյուսը, պետությանը անհրաժեշտ է ժամանակ, որպեսզի քարտեզագրի խնդիրները, եւ վերջին 1 տարին Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ ազգային ժողովը զբաղված էր դրանով։ Հիմա արդեն կոնկրետ քայլեր են ձեռնարկվում օրենսդրությունը փոխելու, շատ կարճաժամկետ հնարավոր ծեղմ ժամկետներում եւ իրականացնելու այդ բարեվարքության գնահատումը կամ վեթինգը, ոնց որ դուք եք ասում, վայ ջան, ժամկետ, այս պահին կոնկրետ չեմ կարող ասել, 1 շաբաթ, 2 շաբաթ, ամենասեղմ ժամկետը։ Հարչապետի կողմից ամենասեղմ ժամկետներում ձևակերպումը դա է։ Կոնկրետ նոր նշեցի, չեմ կարող ասել 1 շաբաթ, 2 օր, 10 օր, ամենասեղմ ժամկետը։ Վերևում այդ հարցը քննարկվեց ներողություն։ Ոչ, վեթինգի հարցը վերևում չի քննարկվել։ Իսկ դուք ինչ կարծիք եք, քննարկումը դրամփակեր, դրա վերաբերյալ տեղեկատվություն չեմ կարող տրամադրել։ Արտակ Զենալյանն ասում էր, որ չի բացառում որոշ դատավորներ կունեցել վեթինգի հետևանքով, հա, դուք ինչ կարծիք ունեք ընդհանրապես այս հարցի վերաբերյալ։ Ունեզերքում տերմինը չեմ կարծում, որ ճիշտ եք ցիտում, ոչ թե կունեզրկվեն, այլ մենք ունենք ապօրինի ճանապարհով ձեռք բերված գույքի բռնագանձման մասին օրենքի նախագիծ, որն այս պահին գտնվում է միջազգային փորձակնության փուլում, եւ շատ մոտ ժամկետներում արդեն կուղարկվի հետ մեզ լրամշակման իրենց դիտողություններով եւ առաջարկություններով, եւ սա չի վերաբերում միայն դատավորներին, սա վերաբերում է ապօրինի ճանապարհով ձեռք բերված գույքին եւ ոչ թե անձին։ Սա հայց է, որը ներկայացվում է գույքի դեմ եւ ոչ թե անձի դեմ, եւ սա ունեզրկում չի։ Ոչ միայն, այո, եւ ոչ միայն պաշտոնատար անձանց դեպքում օրենքը կդրվի շրջանառության մեջ, հարգելի գործընկերներ, այդ մասին մանրամասն կխոսենք արդեն, երբ որ օրենքը կշրջանառվի։ Նախատեսվում է քրեական պատասխանատվություն, թե ուղղակի սա հայցային վարույթ է, որը ներկայացվում է արդեն ապօրինի ճանապարհով, տեսեք, չեմ ասում հանցավոր, ասում եմ ապօրինի ճանապարհով ձեռք բերված գույքի նկատմամբ։ Եվ մի հարցը, դուք ինչ կարծիք եք, արդարադատության ոլորտը պետք է զարգացնել էվոլյուցիոն ճանապարհով, ինչպես նախկին նախարարները ասում, թե կտրուկ քայլեր են հարկավոր բարեփոխումների համար։ Տեսեք, եթե մենք խոսում ենք, հա, անկախ անցումային արդարադատությունից ներողություն խնդրում, եթե մենք խոսում ենք կարճաժամկետ գործողությունների մասին, այստեղ իհարկե անհրաժեշտ են ավելի հրատապ ու երևի ավելի, հա, նախկինից տարբերվող գործողություններ, ավարտեմ։ Եթե մենք խոսում ենք երկարաժամկետի մասին, այո, էվոլյուցիոն ճանապարհով, բայց ամեն ինչ, ինչ որ իրականացումա, պետք է իրականացվի իրավակարգի եւ օրենսդրության շրջանակներում։ Դատավորը այս պահին ինչն է, որ շատ սխալ է եւ սահմանադրությունում եւ օրենքում, հա, որը այդ ինձ անհրաժեշտություն է առաջացրել այդ անցումային բարեփոխումներին, որ անհրաժեշտ է, միջև որս միջազգային կազմակերպությունները միշտ Հայաստանի դատական համակարգը
բավարար լավ են գնահատել, հա, այդպես խիստ չեն քննադատել։ Հիմա ի՞նչն է, որ Եթե մի փոքր ավելի լայն պատասխանեմ ձեր հարցին, հա, որ ամբողջական լինի։ Եթե խոսում ենք վեթինգի մասին, ես նշել եմ, վեթինգը 3 հիմնական ուղղություններով է իրականացվում եւ գույքայինը դրանցից մեկն է։ Իհարկե, ճիշտ է, Հայաստանը վերջին 30 տարիների ընթացքում բավական լուրջ աշխատանք է արել դատական համակարգի բարելավման ոլորտում եւ այդ աշխատանքը մենք չենք նսեմացնում ու չենք անտեսում։ Ուղղակի այս պահին թույլ տվեք կոնկրետ չնշել ուղղությունները, ես մենք գիտենք այդ ուղղությունները, դրանք ավելի կոնկրետ կտեսնեք մեր օրենսդրական փաթեթներում, բայց կան բաց թողումներ ոլորտային, որոնք թույլ չեն տալիս ամբողջ ծավալով վստահելի արդարադատություն ունենալ։ Ես չեմ ասում դատական համակարգ, ասում արդարադատություն լայն իմաստով։ Դա եւ գույքային դրության հետ է կապված եւ կապված է մարդու իրավունքների նկատմամբ վերաբերմունքի հետ, որի մասին նշեց վարչապետն իր հայտարարության մեջ։ Այդքան նախադեպային այն քայլը, որ բարձագույն դատական խորհրդում ներկայացրեց վիճրաբեկ դատարանի 10 դատավորի հետ կապված դիմումը, դա շարունակական բնույթ կտրի, ըստես կա այդպիսի նախադրյալ վերնախարություն։ Եթե նման հիմքեր կլինեն կարգապահական վարույթ հարուցելու, վարույթ չհարուցել արդարադատության նախարարը չի կարող։ Եթե հիմքեր կլինեն, չեն բացառվում իհարկե։ Իմ փոխնախարարը ընդհանրապես հեշտ է ապացուցել մարդու գույքը ձեռքի բերվել ապօրինի ճանապարհով, թե ոչ։ Ոնց պետք է ապացուցվի այս ապացուցման մեխանիզմը, հասկացա, մարդը։ Օրենքի մեջ դրանք մանրամասն, օրենքի նախագծի մեջ դրանք մանրամասն կարգավորված են, այս պահին ուղղակի մասնագիտական քննարկման հարթակի չեն կարող այս հարցազրույցը վերա ձևակերպել, բայց խոսելու ենք դրա մասին մանրամասն օրենքի հանրային քննարկման փուլում եւ ապացուցման ողջամիտ հավասարակշռվածություն կա նախագծի մեջ։ Դա վստահեցնում եմ ձեզ որպես անձ, որը նախագծի մշակման աշխատանքներում ներգրաված է եղել։ Հանրապետյանը, ձեզ կան Հայաստանում դատավորներ, ովքեր դիտակցում են, որ իրենք անաչառչ են, օբյեկտիվ չեն, բայց հրաժարական չեն տալիս։ Չեմ կարող գնահատական տալ այդ հարցին, նման տեղեկատվության չեմ տիրապետում։ Ըստ ձեզ վարչապետի այդ հայտարարությունից հետո արդեն մոտ 1 ամիս է անցնում, ինչու՞ որևէ դատավոր հրաժարական չտվեց։ Նույնքերպ չեմ կարող գնահատական տալ, որովհետև չգիտեմ ինչ են մտածում կամ ինչ մտածում ունեն։ Շատ դժվար է գնահատել անաչառը, աչառը։ Դա խիստ սուբյեկտիվ գնահատականը յուրաքանչյուր դատավորի կողմից։ Վեթինգն էլ է շատ դժվար լինել։ Վեթինգը օրենսդրական հիմքեր ունի եւ այս առումով մաքսիմալ դրված է օբյեկտիվ գնահատման չափանիշների վրա, որտեղ մենք չենք կարող սուբյեկտիվ գնահատականներ տալ այս փուլում։ Սա կարող է շատ լուրջ խնդիրներ առաջացնել հետո Հայաստանի Հանրապետության համար միջազգային հարթակներում եւ մենք դա գիտակցում ենք։ Վեթինգի իրականացման փուլում դատական համակարգան խափան կարողանա աշխատել։ Դա մեր գերնպատակնա, այո, ես բազմիցս կրկնել եմ, որ մենք պատրաստ չենք հրաժարվել ընթացիկ արդարադատությունից եւ մեր քաղաքացիները իրավունք ունեն գնալու դատարան եւ ստանալու իրենց հուզող հարցերի պատասխանները դատարանում։ Մենք չենք կարող զրկել դատարաններին, դատավորներին իրավական այլ համակարգին չի վերաբերել։ Վեթինգը ընդհանրապես չի վերաբերում կոնկրետ ինստիտուցիային, վեթինգը վերաբերում է հանրային պաշտոն զբաղեցնող անձին։ Չի կարելի վեթինգի ենթարկել ինստիտուտը։ Վեթինգի ենթարկում են հանրային պաշտոն զբաղեցնող անձ, դատավոր, դատավոր, մենք այս պահին չեմ կարող ասել, որովհետև մենք նախագծերի մշակման փուլում ենք գտնվում, հենց նախագծերը շրջանառվեն, մանրամասն բոլոր հարցերի մասին արդեն մասնագիտական կքննարկենք, հատվածային չպետք է լինի, որովհետև դա ևս խտրահարույց է պետության համար, տպավորություն է ստեղծվում, որ հա անհամաչափ մոտեցում է դրսևորվում։ Նախաքննական մարմինը, այո, իհարկե, արդարադատությունը դա միայն դատարանը չի, եթե խոսում ենք քրեական գործերի մասին, իհարկե։